Բայց կա վրա, կարա դաժե կանալը մի 3-4 կուբ իջնեն, բայց այ վրա ոչ թե կանեն։ Դու քրիշնելով բանու, հա։ Արես այս կոմից մտա։ Հա։ Հա։ Այդ օրը որտե՞ղ կանցնի, ժողովուրդ, հենց հանը դրեն բաշտա։ Ջուրը փակ են դրել, սա է ձեզ, լրիկ փակ են, ձրու է դրել։ Արեքետ, արեքետ ժողուր։ Չորսակից վերցրին, դեռ ավտոն մնասել է բան։ Հիմա այս երկուակից որ քցենք, այսպես վերցնենք։ Էլի հնարավոր է խոբակիչ։ Հա, էլի է, դեռ կլինի լուծիչ։ Հետեքից ժողովուրդ, հետեքից։ Ես ուր ես քանի մեգա։ Եսի պետի ջուրը լրվ իշնի նոր հանի, նարդ է ջուրը չենք է։ Սվերի վետի մինչը վարավոց տեղին։ Չես են կեր մի ժամիս կտարվում։ Կելեք ասնեք են ապը։ Oh, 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 o
Հələ դաշը կարաս պագրիշկ են անսկսնես է իան պոլի վրա նստի։ Երեն եմ է, պոլին չի տիկոլան այտի է։ Պոլին արխային եմ, ես ապասկի առակար լրվ է, արխային։ Հատուր տիկո։ Ապեր է պանա է, որ տոշ մի տերն ունա։ Շետա։ Ժողովուրդ ջան հետ։ Ոչ բանը չես արա, քո կավարները փակի դու ի՞նչ ներքև ջուրը։ Ահա ներքև պետք է իջնի, օ։ Այիրան տրին եք եկան։ Որը հա։ Չես տվել։ Մուջտանի ուղապելի դղել է եկա։ Տանը դեկով չի ասում, բայց այլ ասում, ցեր չի իջնի։ Ուղի չէ կանի։ Ժողովուրդ հետ։ Հետ գնա, հետ գնա, հետ գնա, ինքը բերում ա, հետ։ Հետ հետ ինգ, հետ։ Հետ գնա, ձեք ես, հետ չոպար բան արա։ Հիտիների ջորդ է կարը։ Normal, lava. Parti. Vostra la tale consiglio.
Եկա կռանը չի կարում էլ քանալի։ Ախպեր, ի՞նչ ես դու մի քիչ քանալի մեջ, պարկստ դի գալիա, ստրելա բեն պարկիրիա։ Հետ է բերում նույն։ Ստրելա ու չի գալիա։ Նորեկա Երկար, Come on.